Հայաստանը խոսում է ապօրինի դուրս եկել միջազգային իրավունքի տեսանկյունից, քանի որ չի ավարտել ընթացակարգը։ Նյուզգետ.ռ-ի զրույցում ասել է ՌԴՊ-ում իշխող Եդինե Ռասիա խմբակցության պատգամավոր Եվգենի Ֆյոդորովը։ Նրա խոսքով այդ պատճառով Երևանը Մոսկվայի դաշնակից համարվելու իրավական հիմքեր չունի։ Միջազգային իրավունքի տեսակետից Հայաստանը դուրս չի եկել խոսամից, հետևաբար Ռուսաստանից, որպես խորհրդային պետության իրավահաջորդի։ Այդ իսկ պատճառով Մոսկվան և Երևանը պետք է հետագա հարաբերությունները կառուցեն, ելնելով այս կարգավիճակից։ Հայաստանը միջազգային իրավունքի տեսանկյունից վիճելի տարածք է, ասել է Ֆյոդորովը։ Ռուսաստանի իշխող խմբակցության պատգամավորը առաջին անգամ չէ, որ զարանցում է այս թեմայով, միևնույն ժամանակ պետք է նկատի առնել, որ ՌԴՊ-ն ողջ կազմով ծպտուն անգամ չանում առանց Կրեմլի հրահանգների և ինստրուկցիաների։ Համացանցում ռուս պատգամավորի հայտարարությունները գնահատել են համարժեք տարածքային պահանջ Հայաստանից հայկական պետականությանը վերացնելու Կրեմլի քաղաքականության ծիրում։ Ֆյոդորովը միակը չէ, ռուսական պաշտոնական և անպաշտոն քարոշչական ողջ սպեկտրը ազգայնականներից մինչև լիբերալ Հակոբուտինյան, իմ մասնավորի հրեական ծագումով քարոզիչները միասնական են Հայաստանի դատապարտվածության և անխուսափելի վերացման հարցում։ Նկատենք, որ ռուս պաշտոնյաները ընդհուպ Պուտինի մակարդակով ռուսական պետական քարոշչական նմանատիպ ձևակերպումներ են օգտագործում Ուկրաինայի, Ղազախստանի նկատմամբ, սակայն այսպես կոչված Ադրբեջանի վերաբերյալ ոչ, թեև նախկին խորհրդային հանրապետություններից միակ անօրինական ու պատմական պետական որևէ բեքգրաունդի ձուրկը հենց Ադրբեջանն է, բոլոր առումներով։ Ավելին, տարածքային պահանջներ ներկայացնելով մյուս նախկին խորհրդային հանրապետություններին, Ռուսաստանը խիստ նախանձախնդիրի Ադրբեջանի հարցում, ոչնչացնելով այդ արհեստական կազմավորման մասնակցման հնարավոր բոլոր սպառնալիքները, այդ թվում լեզգի, Թալիշ և այլ ժողովուրդների ազգային շարժումների ճնշումը ու դրանց առաջնորդների սպանությունները։ Միևնույն ժամանակ, ուշադրության արժանի է Պուտինյան կուսակցության պատգամավորի և Բաքվի ռեժիմի ներկայացուցիչների հայտարարությունների ներդաշնակությունը։ Մոսկվայի պլանավորմամբ ու առաջնորդությամբ հայկական տարածքների օկուպացիան Մոսկվան ու Բաքուն համարում են վիճելի տարածքներում, սահմանային բախումներ, քանի որ Հայաստանը չունի ոչ տարածք, ոչ սահմաններ, անօրինական պետություն է, դա Հայաստանի դեմ համատեղ գործելու ևս մեկ վկայություն է Հայաստանի տարածքների օկուպացիայի արդարացման նույն նարատիվով։ Պետումայի պատգամավորը խոսում է ԽՍՀՄ նախկին հանրապետությունների տարածքների վերաբերյալ Պուտինի հայեցակարգի ծիրում։ Պուտինի խոսնակ Պեսկովը մոսկովյան ռադիոկաներից մեկին ասել էր, որ Ռուսաստանի սահմանների վերաբերյալ պահանջները անտեղի են, քանի որ այն դուրս չի եկել խորհրդային միությունից, մնացած սահմանները քննարկելի են։ Այլ կերպ ասած, ինչպես նշում է քաղաքական մեկնաբան Պավել Դալակյանը, սրանք հայտնի ռուսական պնդումներն են, նորությունն այն է, որ դրանք համալրվել են իրավունքը մերն է և Ռուսաստանը ԽՍՀՄ-ից դուրս չի եկել անհետացությամբ, ինչը վկայում է պնդումների հուսահատ և վտանգավոր բնույթը։ Հայաստանի պետականության վերացման Իսրայել-Ռուսաստան-Թուրքիա ծրագիրը մտել է վճռորոշ փուլ, ծրագրի առաջնորդ նշանակված Նիկոլ Փաշինյանի լեգիտիմությամբ։ Ռուսաստանը հեռանում է Կովկասից, որից հետո Հայաստան չպետք է մնա։ Հայաստանը Ռուսաստանում դիտարկվում է թշնամի, գոյական սպառնալիք։ Պրեսինգ հաղորդաշարում, Սաթնիկ Սերյանյանի հյուրը Ազատություն կուսակցության նախագահ, Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն է։ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 12-ին ազգային ժողովում անդրադառնալով Սյունիքի մարզի տեղ գյուղում տեղի ունեցած ադրբեջանական ագրեսիային հայտարել էր, իմ գնահատմամբ, այնինչ տեղի ունեցավ, պետք է տեղը չունենար։ Այն, որ Ադրբեջանի պահվածքի և գործունեությունը եղել է օգտադրույժ, այդտեղ ինձ համար երկրորդ կարծիք չկա, ինչին պայմանավորվել Փաշինյանը և Ալիևը, որը փաստորեն խախտվեց, ակնհայտ է։ Սյունիքի տեղգյուղում տեղի ունեցած ադրբեջանական գործողություններին նախորդել են Փաշինյանի և Ալիևի միջև ինչ-որ պայմանավորվածություններ, այսինքն տեղգյուղ է, ինչպես նաև Գորիս Կապան ճակատեն հատվածի վերաբերյալ, այնուամենայնիվ, ինչ որ թող ստորագրվել է Փաշինյանի կողմից, ենթադրում եմ, ադրբեջանցները պահանջել են բարձրանալ ու նստել Սարին, առաջ գալով 10-12 կիլոմետր, 1991 թվականի փետրվարին, երբ Սյունիքում սեփականաշնորվել են այդ հողերը, Ադրբեջան Հայաստան վեճ չի եղել, Հայաստանի սուվերեն տարածքները ադրբեջանցները վերցրել են, իսկ Հայաստանի գործող իշխանությունը ոչ մի երկրի չի դիմել, չի բողոքել, ԱԳՆ-ն հայտարարությամբ հանդես չի եկել, հասորեն Հայաստանի իշխանությունը սկզբունքորեն դեմ չի եղել հողերն Ադրբեջանին տալ, դրա համար Փաշինյանը ընդամենը ասում է, ժամանակից շուտ են եկել, այդ մարդը Նիկոլ Փաշինյանը զբաղված է իմարությամբ, որովհետև միայն դրանով է կարողանում զբաղվել, նրա ինտելեկտը միայն դրան է հերիքում, եթե պայմանավորվածություն է եղել, ուրեմն տեղի սադրանքի հեղինակը Հայաստանն է, թող վերկենը ասի, տեղի հարցով ոչ մի պայմանավորվածություն չի եղել, եթե չի ասի, ուրեմն Փաշինյան, դու ես հեղինակը, ու քանի որ չէիր կարող հայ ժողովրդին ասել տվել եմ, թուրքին ասել է սարի, կրակի վերցրու, 1240 կիլոմետր քառակուսի, Ադրբեջանն արդեն գրավել է Հայաստանի ինքնիշխան տարածքից, 120 քառակուսի կիլոմետր տվել են դեղից, եթե Արարատ Միրզոյանը այդ կերպ է ղեկավարում մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը, ուրեմն մեր ԱԳՆ-ի սկզբունքը ավանակիզմ է, եթե դելիմիտացիա, դեմարկացիա չկա, ինչ ասա սահմանապահ զորքի մասին է խոսքը, նույնիսկ եթե մենք ստորագրենք խաղաղության պայմանագիր, դելիմիտացիա դեմարկացիայով, էլի պիտի սահմանը մեր բանակը պահի, թող սա մտնի Նիկոլ Փաշինյանի ու Արարատ Միրզոյանի գլուխը, դրանք ավել մարդիկ են, Ադրբեջանի հետ մեր սահմանը 1000 կիլոմետր է, ասա սահմանապահ զորքերը չեն կարող այդքանը պահել, ես կառավարությունում չկա մեկը, որ այս տարական բաները հասկանա,
Թուրքիա եկել է առաջ, կապանում օթանավականի տարածքում ադրբեջանական դրոշը դրել։ Ինչ եք թողել թուրքը բարձրանա, ծորի պրանքի նստի, ինչու չեք կրակել, կամ վերջում եք կրակել, ինչու եք թողում թուրքը մտի գյուղացների տները, պայմանավորված ձևերով խաղեր են գնում, տարածքները թուրքերին հանձնելու համար։ Հայաստանը այսօր ամսական ավելի շատ փող է մտնում, քան Ադրբեջանը Վրաստան իրար հետ վերցրած։ Ռուսաների փողերն են։ Մոտ 800 միլիոնից 1 միլիարդ փող է մտնում Հայաստան։ Փաշնյանը փողի խնդիր չունի, բայց սահման չի կահավորում, որովհետև տալու է Ադրբեջանին, որովհետև Ալիևն իրեն ասում է. Նայր Նիկոլ, եթե չտաս ուզածած, կգցեմ քեզ։ Ես եմ քեզ փողում, ո հենարանը Իլհամ Ալիևն է, Իրանը հայտարարեց, որ ինքը թույլ չտա որևէ միջանցքի գոյություն, դա իր պլանների մեջ չի մտնում։ Ռուսները 3 անգամ ակնարկեցին, որ Հայաստանի ինքնիշխանությունը չպետք է խաթարվի, և դրանից կատաղեց Եվրամիությունը։ Ամբողջ իսրայելական լոբին աշխատում է, որ այդ ճանապարհը Զանգեզուրի միջանցքը լինի, դրանում շահագրգռված է ողջ արևմուտքը, որովհետև այդ կերպ փակվում է դեպի Իրան ճանապարհը։ Հոլանդիայում բնակվող ադրբեջանցի կոնֆլիկտաբան Արիֆ Յունուսովը Facebook-յան իր էջում հետաքրքիր մանրամասները հրապարակել այդ երկրում ադրբեջանի երթական անհաջողությունից։ Նրա խոսքով ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հատուկ բանակնացը, առաջին փոխնախագահի հատուկ հոգնական Էլչին Ամիրբայևը, ապրիլի 13-ին ժամանել է Հոլանդիա, հանդիպելու այդ երկրի խորհրդարանականների հետ։ Ավելի վաղ, ապրիլի 4-ին, Արիֆ Յունուսը հանդիպել է Նիդերլանդների խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի անդամներին, այդ թվում հանձնաժողովի ղեկավարին և հիմնական կուսակցությունների ղեկավարներին, և նրանց հանձնել խնդրագիր ու բազմաթիվ փաստեր ադրբեջանում հավատացյալների իրավունքների զանգվածային խախտումների մասին։ Բնականաբար, Ալիևյան ռեժիմի ներկայացուցիչի հետ նախատեսվելիք հանդիպանը, հոլանդացի խորհրդականները պատրաստվել են բարձրացնել մարդու իրավունքների, այդ թվում հավատացյալների վերջին զանգվածային ձերբակալություններին վերաբերող հարցեր։ Իհարկե, մեր դեսպանատանն էլ էր հայտնի այդ մասին, իսկ այսօր խորհրդանի կայքում տեղեկություն է հայտնվել, որ հանդիպումը չի կայանալու, գրել է Յունուսը։ Ըստ նրա, երկու վարկած կարող է լինել, կամ Ամիրբայևը չեղարկել է իր հանդիպումը հոլանդացի պատգամավորների հետ, վախենալով փաստերից և պատասխանների բացակայությունից, կամ պատգամավորները իրենք են հրաժարվել հանդիպումից, ի նշան բողոքի վերջին բռնաճնշումների դեմ։ Երևանում ծանրամարտի Եվրոպայի առաջնության բացման արարողության ժամանակ ադրբեջանի դրոշի այրումը միանգամայն անընդունելի և ցույց է տալիս, որ Հայաստանը պատրաստ չէ նման մրցումներ ընդունել։ Այդ մասին ասել է ադրբեջանի երիտասարդության և սպորտի նախարար Ֆարիդ Գայիբովը, քանի որ Երևանը չի կարող ապահովել մեր մարզիկների անվտանգությունը, ադրբեջանի պատվիրակությունը չի մասնակցի մրցումներին, սպասվում է, որ նրանք կվերադառնան հայրենիք։ Հայաստանը պետք է ապահովի մեր մարզիկների անվտանգ վերադարձը, բայց հիմա նրանք փակված են հյուրանոցում և հասանելիություն չունեն լրատվամիջոցներին, ասել է նախարարը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը կոչ արել համապատասխան պատժիչ միջոցներ ձեռնարկել կազմակերպիչների նկատմամբ, կապված Երևանում ադրբեջանի դրոշն այրելու հետ։ Այս մասին հայտնել են ադրբեջանի ԱԳՆ-ից։ Մենք կոչ ենք անում խստորեն դատապարտել այս առարկը, որը ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի, միջազգային օլիմպիական կոմիտեի և այլ համապատասխան միջազգային կազմակերպությունների կողմից ընդունված սպորտային մրցումների վարքագծի կանոնների կոպիտ խախտում է, և համապատասխան միջոցներ ձեռնարկել կազմակերպիչներին պաշտելու կազմակերպիչներին, ասված է հաղորդագրության մեջ։ Ավելի վաղ, Ադրբեջանի սպորտի և երիտասարդության նախարարությունը և այդ երկրի օլիմպիական ազգային կոմիտեն համատեղ հայտարարություն էին տարածել նշելով ադրբեջանական պատվիրակության Երևանից վերադառնալու որոշման մասին։